Մայրաքաղաքի Այգեստան 11-րդ փողոցի առաջին նրբանցքի 3 կոտորակինգ տանը բնակվում էին 60-ամյա տանտերը, նրա ընկերն ու ընկերոջ կինը։ Մայիսի 14-ին ժամը 9:30-ի սահմաններում ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության կենտրոնական բաժնում հաղորդում էր ստացվել, որ այդ տանը տղամարդ է մահացել։ Դեպքի վայր մեկնած ոստիկանության տարբեր ստորաբաժանումների նաև այլ իրավապահ մարմինների օպերատիվ խմբերը պարզել էին, որ մահացածը տանտերն է 60-ամյա Գևորգ Մաթոսյանը։ Դին ենթարկվել էր արտաքին զննության։ Նախնական տվյալներով Մաթոսյանը մահացել էր դիակի հայտնաբերումից օրեր առաջ, գլխին ստացած վնասվածքների հետևանքով։ Տանտիրոջ մարմինը հայտնաբերվել էր տամբակում գտնվող կիսակառույց շինությունում։ Մաթոսյանի դին գտել էր կնոջ հետ նրա տանը բնակվող ընկերը, որը մինչ այդ կարծել էր, թե Մաթոսյանը կորել է։ Հարուցվեց քրեական գործսպանության հատկանիշներով, նշանակվեց դատաբժշկական փորձաքննություն։ Ոստիկանության մի շարք ստորաբաժանումների ծառայողներ սկսեցին հետախուզական ծավալուն միջոցառումներ, կատարվածի հանգամանքները օր առաջ պարզելու նպատակով։ Զրուցեցինք Մաթոսյանի ընկերոջ հետ, 66-ամյա տղամարդը հայտնեց, որ որևէ տեղեկություն չունի Գևորգ Մաթոսյանի գտնվելու վայրի մասին և անգամ փնտրել է վերջինիս։ Շինությունը մաքրելու նպատակով մտել է ներս և գտել Գևորգ Մաթոսյանի դին։ 56-ամյա տղամարդը օրեր առաջ էլի էր ոստիկանություն դիմել, հայտնելով, որ կնոջ որդին նռնակ է գցել տուն, սակայն ինքը միայն մարմնական վնասվածքներ է ստացել։ Պայթյունից հետո էլ այդ երիտասարդը կացնով հարվածել է իր գլխին, ինչի հետևանքով էլ է մարմնական վնասվածք ստացել։ Քրեական հետախույզների ուշադրությունը գրավեց այն հանգամանքը, որ 56-ամյա տղամարդը ընկերոջը վերջին անգամ տեսել էր հենց այդ օրը, երբ կնոջ որդին փորձել է սպանել նրան։ Սա ոչ զուգադիպություն էր, ոչ էլ պատահականություն։ Օր-օրի ավելին հիմնավորվում մեր կասկածները այն մասին, որ Գևորգ Մաթոսյանին կացնով սպանել է կնոջ հետ իր տանը բնակվող ընկերոջ որդին։ Ուստի Անդրեյ Խալիլյանին որպես կասկածյալ ներկայացրեցինք տարածքային նախաքննական մարմին։ Մայրաքաղաքում հաշվառված 20-ամյա երիտասարդը խոստովանական ցուցմունք է տվել ու ձերբակալվել։ Նախնական տվյալներով նա նախ սպանել է խորթոր ընկերոջը ու մարմինը թաքցրել կիսակառույց շինությունում, ապա բարձրացել է տուն ու նռնակ նետել խորթոր ուղությամբ։ Հանցագործության գործիք կացինը հայտնաբերվել ու արգրավվել է։ Դեպքերի պատճառներն ու բոլոր հանգամանքները հետախուզական միջոցառումներով ու քննչական գործողություններով պարզվում են, քննությունը շարունակվում է։